հարկավորություն եւ սուրբ հոգուն ամեն։ Երկու հատված կկարդանք Պողոս Առաքյալի թղթերից, մի քիչ կխոսենք, հետո երկու հատված էլ կկարդանք։ Առաջի հատվածը Կորինթացիներին ուղված երկրորդ նամակ, Կորինթացիներին ուղված երկրորդ նամակի 3-րդ գլխի 6-րդ տան մեջ ագրված, որ մեզ հարմարեցրեց նոր կտակարանի պաշտոնյաներ լինելու, ոչ թե գրին, ապա հոգին, վասնզի գիրը կսպանե, բայց հոգին կապրեցնե։ Եվ երկրորդ հատվածը Տիմոթեոսին ուղված թղթի, երկրորդ թղթի 3-րդ գլխի 16-րդ տունն է, բոլոր գիրքը Աստծո շունչն է եւ օգտակար է սովորեցնելու, հանդիմանելու, շտկելու եւ արդարության մեջ խրատելու համար, որպեսզի Աստծո մարդը կատարյալ լինի ամեն բարի գործերի պատրաստված։ Ուզեմ նորից կարդամ այս երկու հատվածը, ուշադիր լսեք, խնդրում եմ։ Բոլոր գիրքը Աստծո շունչն է եւ օգտակար է սովորեցնելու, հանդիմանելու, շտկելու եւ արդարության մեջ խրատելու համար, որպեսզի Աստծո մարդը կատարյալ լինի ամեն բարի գործերին պատրաստված։ Վասնզի գիրը կսպանե, բայց հոգին կապրեցնե։ Ինչա Պողոս Առաքյալը ինքը իրեն հակասում է, այստեղ ասում է, որ ամբողջ գիրքը Աստծո շունչն է, օգտակար է սովորեցնելու, հանդիմանելու, շտկելու, արդարության մեջ խրատելու համար, որպեսզի Աստծո մարդը պատրաստ լինի բարի գործերին։ Գիրքը մեզ պատրաստում է, մեզ պատրաստում է, թե խրատելով, թե հանդիմանելով, թե արդարության մեջ առաջնորդելով, թե սովորեցնելով, թե շտկելով, որպեսզի մենք գործեր անենք, բարի գործեր անենք Աստծո դաշտի մեջ։ Իսկ այստեղ ասում է, որ գիրը սպանում է, այսինքն գիրքը սպանում է, բայց հոգին ապրեցնում է։ Ոնց կարող ապատայի, որ Պողոս Առաքյալը նույն բանի մասին երկու տարբեր բան ասի։ Սակայն այսպես չի, երկու տարբեր բան չի, սա նույն բանն է, ուղղակի այն ինչ որ ես պետք է ասեի, Համլետ եղբայրը արդեն ասեց, այստեղ սրտի և մտքի հարց է, եթե մենք Աստծո խոսքը կարդում ենք միայն մեր մտքում ունենալու համար, շատ հաճախ այդ գիրը սպանում է, եթե չի ընկնում մեր սիրտը, և այդ հոգին, որի միջոցով Աստծո խոսքը գրվել է, Սուրբ Հոգին չի աշխատում մեր մեջ, այդ ժամանակ գիրը սպանում է։ Եվ զարմանալի չէ զբանը, չեք տեսել աղանդավորներին, ինչ են օգտագործում մարդկանց հոգիները սպանել համար, Աստծո խոսքը, չէ, Աստծո խոսքը վերցնում են, բայց իրենց մտային, իրենց մարդկային կամ դիվային տրամաբանություններով նենց են այս խոսքը բանանում, ծրմռում, որ սպանում են այս խոսքով մարդկանց, և դժոխք են առաջնորդում իրենց, բայց եթե այն հոգին, որի միջոցով գրվել է այս գիրքը, որի միջոցով գրվել է այս խոսքը, այդ հոգին մեր մեջ սկսի աշխատել, մեր հավատը մտային չլինի, զուտ ուղղակի չկարդանք Աստծո խոսքը, հապա այդ խոսքը ընկնի մեր սիրտը, և այդ հոգին, որի միջոցով Աստված ուրեմն գրել է այս բանը, այս գիրքը, այդ հոգին մենք աղոթենք, ամեն անգամ աղոթենք Սուրբ գիրքը կարդալով, որպեսզի հոգին մեզ հայտնի, թե ինչ է ասում Տեր Աստվածը, այդ ժամանակ այս գիրքը մեզ համար կլինեն, ինչ որ ասում էր Պողոս Առաքյալը Կորինթացիներին, Տիմոթեոսին ուղված թղթում, այսինքն մեզ նախապատրաստի Աստծո դաշտի մեջ բարի գործեր կատարելու համար։ Սա շատ շատ կարևոր բան է, սիրելի քույրերս և եղբայրներս, որովհետև մանավանդ այս վերջի ժամանակներում տեսնում ենք, որ մարդկանց հավատը ավելի շատ, այսպես չգիտեմ ինչ ասեմ, սրտայինից դառնում է մտային, ավելի շատ ներքին մարդու կառուցելու փոխարեն մարդը սկսում է արտաքին այսպես բաներով իր հավատը ցուցաբերել, մարդը ներքին, մարդը չկառուցած իր հոգու մեջ այս Աստծո սերմը չընկած, չաճած և ուրեմն պտղաբեր չեղած, մարդը սկսում է արտաքինից իրեն հավատացյալ ցույց տալ և ավերում է, շատ ավելի այսպեսի մարմնավոր հավատացյալները ավերում են Աստծո գործը, խանգարում են Քրիստոսի ավետարանի տարածմանը, քան թե անհավատները, որտեղ անհավատները նայելով մեզ, որ այսպես մարմնավոր հավատացյալներ ենք, զզվում են Աստծո խոսքից, զզվում են Աստծո ուրեմն բարերից և չեն ուզում շարունակել, չեն ուզում լսել մեր խոսքը, որովհետև տեսնում են, որ մեր կյանքը չի համապատասխանում այն հոգևոր չափանիշներին, որ Աստված դրել է մեզ բոլորիս համար։ Իսկ խոսքը, Աստծո խոսքը
կենթանի է եւ այդ խոսքը մեզ կարող է կենթանացնել։ Աստծո խոսքը շատ մեծ զորություն ունի։ Նայեք, մի քանի տարբեր ձևերով Հիսուսը նկարագրում է այս Աստծո խոսքի աշխատանքը մեր մեջ։ Ասում է, մեկ սերմին են նմանացնում, որ սերմը ընկավ հողի մեջ եւ պտուղ է տալիս, չէ՞։ Սերմը ընկնում է հողի մեջ եւ սկսում է պտուղ տալ։ Մեկ ուրիշտեղ նկարագրում է, որ Աստծո արքայությունը նման է թթխմորին, որ թթխմորը դնում ես ալյուրի մեջ եւ ալյուրը ամբողջ է զանգվածը սկսում է խմորվել։ Պատկերացրեք, որ թթխմորը դնենք ալյուրի մեջ եւ մի բուր ալյուր վերցնենք եւ հեռացնենք այս ալյուրից, ինչ կլինի։ Այս ամբողջ զանգվածը կթթխմորվի, չէ՞, կխմորվի, բայց այս հատվածը, որ մենք առանձնացրել ենք, կմնա անթթխմոր, կմնա առանց խմոր եւ այսպես կմնա ինքերենով։ Նույնն է սերմնա, երբ որ գցում ենք հողի մեջ, եթե այդ սերմը չլուծվի, չտարալուծվի այս հողի մեջ, իրա մեջ կյանք կա, ամեն սերմի մեջ կյանքը կա։ Այդ սերմը, որ մենք տեսնում ենք, չգիտենք իրա մեջ ինչ կա, բայց որ հողի մեջ ինքը մեռնում է, այսինքն տարալուծվում է այդ հողի մեջ եւ իրանից ծնվում է այդ կյանքը, ծառը, ծորենը կամ չգիտեմ ինչ է, եւ տեսնում ենք ինչ զորություն կա այդ խոսքի մեջ։ Նույնը Աստծո խոսքն է, եթե ընկնում է մեր մտքի մեջ, բայց չի ընկնում մեր սրտի մեջ, ինքը միայն մնում է այդպես։ Մենք խոսքը գիտենք, բայց կյանք չկա մեր մեջ։ Բայց եթե ընկնում է մեր սրտի մեջ, սկսում է եւ լուծվում է, տարալուծվում է մեր ամբողջ ներքին աշխարհը, մեր ամբողջ ներքին մարդը, սկսում է այս սերմը սկսում է աճել, կամ այս թթխմորը սկսում է այսպես խմորել մեր միտքը, մեր սիրտը, մեր հոգին, մեր շունչը, մեր մարմինը, ամբողջովին սկսում է Սուրբ Հոգու աստվածային այս կյանքով ապրել։ Եթե խոսքը ընկավ մեր մտքի մեջ, բայց մեր սիրտը չընկավ, չի կարող պտուղ բերել։ Ամենալավ օրինակը երևի Տիրամոր օրինակն է, երբ որ հրեշտակը եկավ եւ Տիրամորը ավետիս տվեց, Աստծո խոսքը փոխանցեց իրան, հիշում եք, չէ՞։ Ինչ եղավ, խոսքը լսեց Տիրամարը, ընդունեց իր սրտի մեջ, հավատով ընդունեց եւ Հիսուսը իր մեջ ձևակերպեց, Սուրբ Հոգին եկավ եւ մեր Տեր Աստվածը ծնվեց իրանից։ Եվ այսպես է նաեւ մեզ համար, եթե մենք ընդունենք այդ խոսքը եւ Տիրամոր նման ամենտեղ Տիրամոր համար ասում է, որ ինքը երբ որ Աստծո պատգամ էր լսում, իր սրտի մեջ պահում էր այս պատգամը, չէ՞։ Ինքը միշտ պահում էր իր սրտի մեջ եւ այսպես մտածում էր եւ աշխատում էր այս խոսքը իր սրտի մեջ։ Եթե մենք խոսքը լսենք եւ մեր միտքը ընկալի եւ մեր սրտի մեջ սկսենք աշխատացնել այս խոսքը, կտեսնենք, որ մեր մեջ է սկսում ձևավորվել Հիսուսը, սկսում ձևավորվել Աստծո որդին, եւ մենք ինքներս նմանվում ենք Աստծո որդիների, այն ինչ որ Տեր Աստվածը ուզում է։ Ուրեմն, երբ որ մենք Աստծո խոսքը կարդում ենք եւ տեսնում ենք, որ հանկարծ այսպես կարծես թե հակասություն կա կամ կարծես թե անհասկանալի բան կա, միշտ պետք է ամբողջ Աստվածաշնչով հավասարակշռենք այս բանը եւ հասկանանք, ինչու է սա այսպես։ Եվ ես մտածում էի այս խոսքերի մասին, որ միտեղ Պողոս Առաքյալը խոսում է գրի մասին, որպես շինիչ, այսպեսի մի շատ լավ բան, մյուս տեղի մասին խոսում է որպես սպանիչ մի բան, եւ այսօրվա եկեղեցու նյութը Մաթեոսի Ավետարանի 12-րդ գլուխային սրա մասին է խոսում։ Խոսքը վերցնում են փարիսեցիները, շաբաթորվա պատմություններ, որ աշակերտները ծորենն էին բանանում, վերջը ձեռքերով շփում ուտում, եւ փարիսեցիները օգտագործելով Աստծո խոսքը ասում են՝ իրավունք չունեք շաբաթորա, իրավունք չունեք աշխատելու։ Սակայն Հիսուսը բացատրում է Աստծո խոսքի հոգին, որ շաբաթը տրվել է մարդու համար, շաբաթը տրվել է, որպեսզի մարդը սրբանա, որպեսզի մարդը իր կյանքը նվիրի Աստծուն, շաբաթը տրվել է Աստծո կողմից, որպեսզի մարդը իր առօրյա գործերը թողնի, այդ օրը Աստծով զբաղվի, անընդհատ Աստծո մասին մտածի, իր մեղքերը խոստովանի։ Շաբաթը տրված է մի խոսքով մարդու համար, հանգիստ է տրված Աստծո կողմից, նպատակը սա է, որ այդ հանգստի ինքը գործմոշ չանի, ամբողջ իր միտքը, ուշքը, միտքը նվիրի Աստծուն եւ Աստծո միջոցով ուրեմն բանանի, աճի հոգևոր կյանքի մեջ։ Իսկ փարիսեցիները վերցրել էին միայն արտաքին խոսքը, առանց ներքին բովանդակությունը հասկանալու, եւ պատճառը փոխանցել էին հետևանքով, այսինքն իրանք ասում էին, որ իրավունք չունես եւ վերջ, եւ մեղադրում էին Քրիստոսին, եւ Քրիստոսը իրենց բացատրեց եւ մեզ բոլորիս, որ խոսքը, երբ որ կարդում ենք,
պետք է տեսնենք ինչի աստված այս նպատակ, ինչ նպատակով աստված այս խոսքը գրել, ինչ նպատակով է Տեր աստված այս պատվիրանը տվել։ Ամեն պատվիրան, ամեն օրենք, որ աստված տվել է մեր փրկության, մեր օգուտի համար։ Շատ հաճախ մարդիկ նեղանում են աստծուց, ասում են դժվար բաներ է ասում, դժվար բեռներ է դնում մեր վրա, աստվածաշնչում էլ տենց խոսքեր կա, որ ասում է դժվար բեռներ է դնում, բայց աստված ինչ որ ասում է մեր օգուտի համար ասում։ Բոլոր պատվիրանները, բոլոր օրենքները ոչ թե նրա համար են, որ աստված հատուկ բաներ է դրել, որ մենք չկարողանանք անել, հետո մեզ պատժի, ոչ, աստված այն հոգևոր չափանիշներ է տվել, որի միջոցով մենք կարող ենք իր խոսքը պահել, ապրել և հավիտենական կյանք ժառանգել։ Աստծո նպատակը մեզ հավիտենական կյանք ուրեմն նվիրելն է։ Երկու հատված էլ կկարդամ հռոմեացիների թղթից, այս նույն ուրեմն թեմայի հետ շատ կապված, սիրելի քույրերս և եղբայրներս, հռոմեացիների 12:2-ը առաջինը կարդանք։ Մի կերպարանվեք այս աշխարհին կերպարանքով, ապա ձեր մտքին օրոքությունով նորոգվեք, որպեսզի քննեք, թե ինչն է Աստծո կամքը, որ բարի ու հաճելի և կատարյալ է։ Եվ երկրորդ հատվածը նորից Ռոմեացիների թղթի 6-րդ գլխից է, 17-րդ տունը։ Բայց գողություն Աստծո, որ թեև դուք մեղքի ծառայ եք, սակայն սրտանց հնազանդվեցիք այն վարդապետության գաղափարին, որ ձեզ հանձնվեցավ։ Պողոս Առաքյալը այստեղ ասում է, որ մենք մի ժամանակ բոլորս մեղքի ծառայ էինք, որովհետև ծառայում էինք այդ մեղքին, որ մեր մեջ էր և մեր գաղափարի մեջ էր, բայց հնազանդվեցիք այն վարդապետության գաղափարին, որ ձեզ հանձնվեց։ Տեսեք, մի վարդապետություն է տրվել Աստծո կողմից մեզ, կոնկրետ այստեղ հռոմեացիների, հռոմի մեջ եղող եկեղեցում, Պողոս Առաքյալը մի վարդապետություն էր փոխանցել կամ մնացած առաքյալները, ովքեր հիմնել էին այս եկեղեցին, և այս մարդիկ, այս վարդապետությունը, այս գաղափարը վերցրել էին և հնազանդվել էին։ Ոչ միայն գաղափար էին վերցրել որպես, այլ հնազանդվել էին այս գաղափարին։ Նույն բանը ասում է այստեղ, մի կերպարանվեք այս աշխարհի կերպարանքով, ապա ձեր մտքի նորոգությունով նորոգվեցեք, որպեսզի քննեք, թե ինչն է Աստծո կամքը, որ բարի, հաճելի և կատարյալ է։ Ինչ է նշանակում նորոգվեցեք ձեր մտքի նորոգությունով։ Այսինքն, ես որ մի ժամանակ չգիտեի Աստծո կամքը, հիմա իմացա, իմ մտքը նորոգվեց, բայց եթե ես այդ մտքի նորոգությունով իմ կյանքը չփոխեմ, այսինքն ես գիտեի, չգիտեի, ես մտածում էի, որ գողություն անելը շուստրություն է, հա՞, Աստծո խոսքը կարդալով հասկացա, որ գողություն անելը մեղք կա, իմ միտքը նորոգվեց, բայց եթե շարունակում եմ գողություն անել, ես չեմ նորոգվե իմ մտքի նորոգությունով, հին ձևով ապրում եմ, այսինքն իմ միտքը նորոգվելա, բայց իմ կյանքը հինն է մնացել։ Աստծո, ես ժամանակին մտածում էի, որ կարելի է պորնոգություն անել, սա մարմնական հաճույք է, հաճելի է և այլն, Աստծո խոսքը կարդալով տեսնում եմ, որ պորնոգությունը մեղք է և դժոխք է տանելու, իմ միտքը փոխվեց, բայց ես շարունակում եմ պորնոգություն անել, իմ կյանքը չի փոխվել, այսինքն իմ միտքը նորոգվել է, բայց իմ կյանքը չի նորոգվել։ Պողոս Առաքյալը սա է ասում, որ ձեր մտքի նորոգությունով նորոգվեք, այսինքն ինչ որ ձեր միտքը, Աստծո խոսքը ձեր մտքին ընկավ ձեր մտքի մեջ և հասկացաք, ձեր սրտի մեջ էլ թող ընկնի, ձեր կյանքն էլ թող փոխվի, հա՞, այսպես պիտի մենք նորոգվենք մեր մտքի նորոգությունով։ Եվ վեցի 18-ում հենց նույնն ասում, թեև դուք մեղքի ծառայ եք, սակայն սրտանց հնազանդվեցիք այն վարդապետության գաղափարին, որ ձեզ հանձնվեց։ Այս հռոմեացի հավատացյալները սրտանց հնազանդվել էին այդ գաղափարին, և այսօր Աստված մեզանից ակնկալում է, որպեսզի մենք էլ սրտանց հնազանդվենք այս գաղափարին, որ լսում ենք Աստծո խոսքը, որ մեր եկեղեցին մեզ փոխանցել է, սրտանց հնազանդվենք, ոչ թե մեր մտքով հնազանդվենք, սրտանցը շատ կարևոր է։ Մենք շատ հաճախ մեր սրտի մեջ պայքարում ենք Աստծո դեմ, այսպես չենք արտահայտվում, բայց մեր սիրտը մենք լավ գիտենք, և Աստված էլ գիտի մեր սիրտը, մեր սրտի մեջ մենք պայքարում ենք Աստծո դեմ, մտածում ենք, որ ինչ-որ բաներ սխալ է, մենք կարդում ենք Աստծո խոսքը, մտածում ենք սխալ է, սկսում ենք բաներ փնտրել, մահանաներ փնտրել, որպեսզի այդ խոսքը չկատարենք, ասում ենք այն ժամանակի համար էր գրված, ասում ենք, որ բաներ է փոխվել, չգիտեմ, հունարենում սենց է, ես իմ ոնց ունենց է, այսպիսի բաներ կան իհարկե, բայց Աստծո խոսքը, Աստծո պատգամը երբեք չի փոխվում, ժամանակները կանցնեն,
երկինքը կանցնի, երկիրը կանցնի, բայց Աստծո խոսքը միշտ հավիտյան մնալու է, եւ մենք հավիտյան այս խոսքը պետք է ընդունենք եւ հավիտյան պետք է հնազանդվենք եւ այս գաղափարը, որ Աստված տալիս է այս վարդապետությունը, որ տալիս է մեզ, մենք պետք է սրան սրտանց հնազանդվենք։ Եթե մենք ես տեսնում եմ, որ իմ սիրտը եւ Աստծո խոսքը իրար հետ չեն բռնում, իմ սիրտը պրոբլեմ ունի, Աստծո խոսքը երբեք պրոբլեմ չունի, իմ սիրտը պետք է փոխեմ, ես իմ սիրտը պետք է փոխեմ, դու քո սիրտը պետք է փոխես, երբ որ տեսնում ես, որ Աստծո հետ կռիվ ունես քո սրտի մեջ, եթե համաձայն չես Աստծո խոսքի հետ, պետք է հնազանդվես, պետք է խոնարհվես եւ փոխես, եթե դու փոխես քո սիրտը, քո մտքի նորոգությունով քո կյանքն էլ նորոգես, Աստված կայցելի եւ Աստված կորտնի քեզ։ Մի մտածեք, թե սրանք այսպես թեորետիկի ոնց են ասում, տեսական բաներ են, սրանք շատ լուրջ գործնական հարցեր են։ Հեսա ես ձեզ մի քանի բան կասեմ, որ կտեսնեք այդպես է։ Այս վերջերս շատ մոդա է, որ մարդիկ քրիստոնյաներ եւ այնց ուղափար, այսինքն ոչ թե ուղափար եկեղեցու մասնախոսք, այլ Սուրբ Երաշխիությունը ընդունող, Քրիստոսի աստվածությունը ընդունող, այսպես ճիշտ հավատ ունեցող քրիստոնյաներ այս վերջերս շատ են խոսում, որ դժոխք չկա, կամ մի մասն ասում է դժոխք չկա, մի մասն էլ ասում է դժոխքը կա, բայց հավիտենական չի։ Չգիտեմ մարդիկ որտեղից են այս բաները վերցել, իրանք գիտեն, բայց Աստծո խոսքի մեջ ամենայն դեպս որտեղ որ դժոխքից է խոսվում, հավիտենականությունը հավիտենականն էլ հետն է խոսում, բայց մարդեն էլի մարդու միտքը այսպես ճկուն է, կարողանում է ինչ-որ բաներ հորինի, եւ մարդկանց ասում են, որ հավիտենական չի, ասում են, որ ժամանակավոր է, ոմանք էլ ասում են դժոխք չկա։ Տեսեք, մարդը չի համաձայնվում, չի ուզում մեղքից հրաժարվի, վախում է գնա դժոխք, դժոխքն է բանանում, վերացնում, այո, փոխանակ իր մեղքը վերացնի։ Այսպես է, եւ գործնականորեն սա այսպես ապրում են մարդիկ, չեն հավատում դժոխքին, չեն հավատում հավիտենական տանջանքին, մտածում են, խոսքա մի բան ասել է վախած, ոմանք էլ ասում են վախացնելու համար է ասել, ոնց որ Աստված դի խափելով մեզ վախացներ, հա, ձեր չուներ մեզ վախացնելու, դի մեզ խափեր, ֆռռցներ, Աստված այնքան կատարյալ է եկա, որ ինքը պետք չունի մեզ իր ֆռռցնելու կամ խափելու կամ արդարանալու, ինքը իր խոսքն ասում, մենք պիտի այս խոսքը ուրեմն անցնենք։ Մեր Գագի եղբայրը Սարի թաղի էստեղած է, չէ՞։ Հա, մեր Գագի եղբայրը ինձ մի հատ բան պատմեց մեր եղբայրներից մեկի մասին, ուսկի չգիտեմ էլ եղբայր ասեմ թե չէ, ժամանակին նախդի մեր եղբայրներ եւ Քարոզի եղբայրներ եւ բավականին հայտնի մեկներ, այս վերջերս ասում է Քարոզը լսել իրա, հետո տենց բան եղավ, փողի պատճառով եղբայրակցունից եղբայրության դեմ գործեր արեց, բան վռնդեցին եւ այլն եւ այլն, ինչ որ է Աստված իրա հետ, այս վերջերս մի հատ Քարոզը խոսացել, հա, հետո ոնց է մարդուն եւ վռնդում են եկեղեցուց, փոխանակ խոնարհվի, որ վերադառնա եկեղեցին Քրիստոսի մարմնին, գնում ինքն է եկեղեցի հիմնում, ինքն է խումբ հիմնում, այսպես մարդիկ բան են էլի, հիմա խոնարհություն ընդհանրապես չկա, մարդիկ ուզում են իրենք իրանց կյանքը ապրեն Քրիստոսի անունը դնելով իրանց վրա, սակայն իրանց ուզածը իրանց ուրեմն գաղափարը առաջ տանեն։ Այս վերջերս Քարոզը ասել եւ ասել է, որ Քարոզի մեջ ես շնորհակալ եմ Սատանայից, որ Հիսուսին խաչեց, որովհետեւ եթե Սատանան Հիսուսին չխաչեր, փրկությունը չէր լինի եւ այլ։ Ուրեմն մի զարմացեք, սրա մեջ լոգիկա կա, սրա մեջ տրամաբանություն կա, իրոք, եթե Քրիստոսը չխաչվեր, մեր փրկությունը չէր լինի եւ այլ, բայց սա տրամաբանությունը մարդկային ու դիվայն է, ոնց որ ասում Հակոբոս Առաքյալը, որտեղ մարդը ինչու չի ուզում Աստծո շնորհակալ լինի, Սատանայից է շնորհակալ լինում։ Այո, որտեղ իր սիրտը չարա, ինքը մտքով Աստծո խոսքը գիտի, բայց իր սրտի մեջ Աստծո խոսքը չի բանարել, չի աշխատել, Սուրբ Հոգին չկա, ինքը շնորհակալ է Սատանայից, լավ էլի, Սատանային էլ կարդարացնեն, կարող է երևի հաջորդ քայլը լինի, որ Սատանային տանի Հիսուսի կողքը նստացնի իր մտքի մեջ, Սատանան նենց արեց, որ Հիսուսը խաչվեց, որ չխաչվեր մենք չենք փրկվի, շատ տրամաբանական է, բայց այս տրամաբանությունը շնչավոր է, դիվայն է, այս տրամաբանությունը աստվածային չի, և աստվածային տրամաբանությունը մարդկային տրամաբանության հետ շատ հաճախ չի համընկնում, մենք պետք է Աստծուն փառք տանք, մեր Աստվածը տվել իր որդուն մեզ համար, Հիսուսը ինքը այդ խաչը հանձնարավ, ով իրան ստիպեց, ով կարար իրան խաչեր, ով կարար իրան ասեր, ոնց որ ասում են աշկիտ վերևը ունկ կա, ով կարար Աստծուն խորհուրդ տա կամ Աստծուն բան ասի,
մենք պետք է փարտանք Աստծուն Հիսուսի համար, իր որդու համար, որ տվեց մեզ բոլոր մեղքերը։ Մենք պետք է փարտանք մեր երկնավոր հորը եւ փառաբանենք նրա սուրբ անունը եւ նզովենք սատանային եւ Հիսուսի խաչը նզովք էր սատանայի համար։ Բայց տեսեք, սա ասում եմ, սա բան չի, տեսություն չի, սա լուրջ գործնական բաներ են, մարդիկ այսպես ապրում են, այսպես հավատում են եւ այսպես քարոզում են։ Դժոխքը բանանելով, հանելով, սատանային շնորհակալելով, ես շատ գիտեմ ինչ անելով, փողաշխատելով Աստծո վրա, մի անգամ էլ այս վերջերս քարոզիս մեջ ասեցի, որ մարդիկ փող են վերցնում եւ վարդապետություններ են փոխում, ահա տեսեք ոնց են փոխում այս վարդապետությունը, փողը վերցնում են եւ վարդապետությունը փոխում են, իրանց սիրտը, իրանց սրտի մեջ փողնա, մամոնանա թագավորում, ոչ թե Տեր Աստվածը, եւ սրա համար ուրեմն բոլոր մարդիկ պիտի պատասխան տան արդար դատավորին Դատաստանի օրը։ Թող Տեր Աստվածը մեզ ողորմի, որ մենք հանկարծ չընկնենք այս բաների մեջ, այս կաղապարների մեջ, այս ծուղակների մեջ, որպեսզի Հիսուսը մեզ փրկի եւ մենք այս կյանքում իրոք ապրենք այն կյանքը, որ ինքը ակնկալում է մեզանից, որ ապրենք։ Վերջին հատվածը, որ ուզում եմ կարդալ, Եփեսացիների թղթի մեջից, հա, 3-րդ գլխից 18-րդ տունը։ Որպեսի կարողանանք հասկանալ բոլոր սուրբերի հետ մեկտեղ, թե ինչ է, չէ, մի քիչ վերևից կարդանք, որպեսի Քրիստոսը հավատով ձեր սրտերի մեջ բնակվի եւ դուք սիրով արմատանաք ու հաստատվեք, որպեսի կարողանանք հասկանալ բոլոր սուրբերի հետ մեկտեղ, թե ինչ է լայնությունը ու երկայնությունը եւ խորությունը եւ բարձրությունը, այսինքն ճանաչեք Քրիստոսի սերը, որ գիտությունից գերազանց է, որպեսի լցվիք Աստծո լրությունով, նա որ կարող է ավելի առատացնել ամեն բան, քան որ մենք կխնդրենք կամ կխորենք, այն զորությունովը, որ մեր մեջ ներգործում է իրեն փառք եկեղեցիի մեջ Քրիստոս Հիսուսով բոլոր դարերի մեջ, հավիտյանս հավիտենից, ամեն։ Մի հատ եմ ուզում կարդամ, հետո խոսենք։ Մի քիչ էլ վերևից կարդանք, 16-րդ տնից։ Աղաչում եմ, որ տա ձեզ իր փառքի ճոխության չափով, որ հոգին զորությունով հաստատվի ներսի մարդի մեջ, որպեսի Քրիստոսը հավատով ձեր սրտերի մեջ բնակվի, և դուք սիրով արմատանաք ու հաստատվեք, որպեսի կարողանաք հասկանալ բոլոր սուրբերի հետ մեկտեղ, թե ինչ է լայնությունը ու երկայնությունը և խորությունը ու բարձրությունը, այսինքն ճանաչեք Քրիստոսի սերը, որ գիտությունից գերազանց է, որպեսի լցվեք Աստծո լրությունով, նա կարող է ավելի առատացնել ամեն բան, քան որ մենք խնդրում ենք կամ մտածում ենք, այն զորությունով, որ մեր մեջ ներգործում է իրեն փառք եկեղեցիի մեջ Քրիստոս Հիսուսով բոլոր դարերի մեջ, հավիտյանս հավիտենից, ամեն։ Պողոս առաքյալը աղաչում էր Աստծուն եկեղեցու համար, այստեղ Եփեսոսի եկեղեցու համար, եւ մինչեւ հիմա այս խոսքը, որ կարդում ենք, Պողոս առաքյալը Աստծուն աղաչում է մեր համար հենց հիմա, որ մեզ տա իր փառքի ճոխության չափով, որ հոգի զորությունով հաստատվի ներսի մարդու մեջ, հոգի զորությունով, իր փառքի ճոխության չափով Պողոս առաքյալը խնդրում է Աստծո հոգին ամբողջ զորությունով, ամբողջ չափով, որպեսզի հաստատվի ներսի մարդու մեջ։ Հնարավոր է արդյոք սուրբ հոգին ամբողջությամբ հաստատվի ներսի մարդու մեջ մարդու, հա, որտեղից գիտենք այս բանը։ Հիսուսի միջոցով, Հիսուսի մեջ էր աստվածությունը ամբողջ իր լիությամբ, չէ՞։ Աստված մարդուն նենց է ստեղծել, որ ինքը կարող է տանել իր ներս, կարող է տանել իր ներսում ամբողջ աստվածությունը։ Սա մի հրաշք բան է, չեմ հասկանում ինչ բան է, բայց մենք հավատով գիտենք, Հիսուսը մարդ էր կատարյալ եւ իր մեջ էր աստվածության ամբողջ լայնությունը, ամբողջ սուրբ հոգու ճոխությունը կարա մեր մեջ լինի։ Աստված այսպես է մեզ ստեղծել, մենք կարող ենք սա տանել, մեր մեջ այնքան մեծ խորություն կա, այնքան մեծ դատարկություն կա, որ միայն Աստված կարա, այսինքն ձեր դատարկությունը հավիտենական է, ոչ մի բանով մարդը չի կարա իր մեջը լցի։ Սա Սուրբ Օգոստինոս Հայրապետն է ասում, ասում է, մարդու մեջ ունես մի հատ մեծ դատարկություն, որ միայն դու կարող ես տեղավորվել Աստված ջան ու լցնել, այսինքն սա Աստված հավիտենական է, միայն հավիտենական Աստվածը կարող է մեր հավիտենական դատարկությունը լցնի, եւ ամբողջ սուրբ հոգու, ամբողջ զորությունը եւ ճոխությունը Աստված կարող է մեզ տալ, մենք կարող ենք սատանել, միայն թե բացվի մեր ներսի մարդը։
Որպեսզի Քրիստոսը հավատով ձեր սրտերի մեջ բնակվի։ Տեսեք, Քրիստոսը մենք հավատով կարող ենք ընդունել եւ մեր սրտերի մեջ ինքը կբնակվի։ Եվ մենք կարող ենք սիրով արմատանալ եւ հաստատվել, որպեսզի կարողանանք հասկանալ բոլոր սուրբերի հետ մեկտեղ թե ինչ է լայնությունը, երկայնությունը, խորությունը, բարձրությունը։ Այսինքն ճանաչել Քրիստոսի սերը, որ գիտությունից գերազանց է։ Որպեսզի լցվենք Աստծային լրությունով, Աստծո լրությունով։ Եսս Բողերը որ կարծում եի ասում եի Երանի թե Պողոս Առաքյալը մի քիչ ավելի մանրամասն գրել, ի՞նչ է այս լայնությունը, երկարությունը, խորությունը, բացեցի գրքեր կարդացի բանես մեկնությունը։ Հիմնական մեկնությունը սա էր, որ սա Քրիստոսի խաչն է, երկարություն, լայնություն, բարձրություն, խորություն, հա, եւ Քրիստոսի խաչի միջոցով Աստված ամբողջ աշխարհը երկարություն, լայնություն, սա ամբողջ աշխարհը իր սիրով այսպես կարող հնարավորություն է տալիս փրկվելու բոլորին, բոլորին հնարավորություն է տալիս փրկվելու։ Խորությունը նաեւ որ ամենաստոր մեղավորին Աստված հնարավորություն է տալիս ապաշխարությունով ուրեմն փրկվելու, եւ բարձրությունն էլ գիտեք, որ Աստված մեզ այս բոլորի ստանում է դեպի երկնքի արքայություն։ Շատ սիրուն մեկնություն է, բայց ես միշտ գիտեմ եւ համոզված եմ, որ Աստծո խոսքը մի մեկնություն չունի։ Պետրոս Առաքյալն էլ ասում է, մեկնությունները տարբեր են։ Եվ ես աղոթք եի անում իմ սրտիս մեջ, ի՞նչ է այս լայնությունը, ի՞նչ է այս երկայնությունը, այս խորությունը եւ բարձրությունը։ Մինչեւ հիմա աղոթք եմ անում ես, եւ այսպես ես խորությունը որոշ այսպես հասկացա, որ սա է սա, որ Աստված, ինչպես ասացի, ամբողջությամբ բարա, մենք այնքան խորնենք, մարդ այնքան խորնա, որ Աստված կարող է բնակվի մեր մեջ։ Բարձությունն էլ, լայնությունն էլ, չգիտեմ, սա Աստված թող բոլորիս բացի, ինձ էլ բացի, ինչ-որ բաներ հասկանում եմ, բայց քանի որ կիսատ պրատա չեմ ուզում խոսալ, բայց Աստված թող ձեր սրտերի միջոցով, իմ սրտերի միջոցով, իր Սուրբ Հոգու միջոցով մեր սրտերի հետ խոսի, մենք էլ կարողանանք այս Քրիստոսի սերը, մեր խորությունը, մեր լայնությունը հասկանալ, ինչ է Աստծո ուզածը մեր մեջ, ինչ է Աստված ուզում, որ մենք լինենք, և ինչ ենք մենք այսօր։ Թող Աստված մեզ բոլորիս ողորմի։ Այսինքն ճանաչել Քրիստոսի սերը, որ գիտությունից գերազանց է։ Այսինքն, չգիտեմ, ես ինքս ինձ հակասում եմ, ես ավետարանը կարծում եմ, որ գիտությունից գերազանց է։ Միգուցե իրոք չհասկանանք երբեք, բայց Աստծո մոտ կհասկանանք, սա գիտությունից գերազանց բան է, մի բան է, որ հետո մենք այնտեղ կհասկանանք։ Որպեսզի լցվենք Աստծո լրությունով, նա կարող է ավելի առատացնել ամեն բան, քան թե որ մենք խնդրել ենք կամ մտածել ենք, ավելին է տալու Աստված մեր խնդրածից, մեր մտածածից, այն զորությունով, որ մեր մեջ ներգործում է, իրեն փառք եկեղեցիի մեջ, Քրիստոս Հիսուսով, բոլոր դարերի մեջ, հավիտյանս հավիտենից, ամեն։